Հայաստանում այս պահին գործում է 2000 հեկտար ջերմոց եւ ջերմատուն, որից 300 հեկտարը նորագույն տեխնոլոգիաներով հագեցած խելացի ջերմատներն են։ Ժամանակակից ջերմատների կառուցումը խրախուսելու նպատակով կառավարությունը աջակցության նոր ծրագիր կիրականացնի։ Նպատակն է նպաստել ջերմատների մակերեսի արտադրության եւ արտահանման ծավալների ավելացմանը, բարձրացնել արտադրանքի մրցունակության մակարդակը, ինչն էլ իր հերթին կավելացնի գյուղատնտեսության ոլորտի եկամուտները։ Հայաստանի Հանրապետության բնատնտեսական պայմաններում հիմնավորված է համարվում ջերմատնային տնտեսությունների զարգացումը։ Այս առումով կառավարության ծրագրում ևս արտացոլվել է ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության տրամադրման կարևորությունը և դիտարկվել է, որ վարկային և լիզինգային գործիքներով պետք է աջակցենք Հայաստանի Հանրապետությունում ջերմատնային տնտեսությունների հիմնմանը։ Կառավարությունը պատրաստ է յուրաքանչյուր ջերմատան կառուցման համար ֆինանսական կառույցների միջոցով շահառուին տրամադրել վարկ առավելագույնը 3 միլիարդ դրամի չափով, պայմանով, որ ջերմատան մակերեսը պետք է կազմի նվազագույնը 1 հեկտար եւ ավելի։ Առավելագույն մակերեսի համանափակում չկա, տրամադրվող վարկի տոկոսադրույքը կսուբսիդավորվի 10%-ային կետով։ Ջերմատունը պետք է կառուցվի 1.5 տարվա ընթացքում, պետք է կառուցվի պարտադիր նորագույն տեխնոլոգիաներով հագեցված ջերմատներ, ընդ որում ջերմատների կառուցման համար չափորոշիչները սահմանված են ծրագրում և ջերմատները պետք է կառուցվեն ծրագրի պահանջներին համապատասխան չափորոշիչներով։ Շահառուն վարկը պետք է մարի առավելագույնը 8 տարում։ Անհրաժեշտության դեպքում մայր գումարի և տոկոսադրույքի մարման համար բանկը կարող է տրամադրել 12 ամիս արտոնյալ ժամկետ։ Ավելին կարող է տրամադրել յուրաքանչյուր տարի մինչև 3 ամիս մայր գումարի և տոկոսադրույքի մարման համար դադարի շրջաններ։ Բնակլիմայական բարենպաստ պայմաններ, տարեկան ավելի քան 300 արևոտ օր ու հասանելի ոռոգման համակարգեր։ Գյուղատնտեսական ծրագրերի նախագծման վարչության պետի խոսքով Հայաստանում արկայն անհրաժեշտ բոլոր պայմանները ջերմոցային տնտեսությունների զարգացման և ընդլայնման համար։ Վերջին տարիներին նաև ձևավորվել է բավականին լավ փորձ ջերմատնային տնտեսությունների զարգացման համար, որը նույնպես կարող է օժանդակող լինել նորագույն տեխնոլոգիաներով հագեցված ջերմատնային տնտեսությունների կառուցման գործընթացում։ Նոր ջերմատների կառուցումը խրախուսելու նպատակով կառավարությունը միջև այժմ մի շարք ծրագրեր է իրականացրել, որից այս պահին գործում է ագրոպարենային սարքավորումների լիզինգի ծրագիրը։ Մինչև այս պահը գործում է նաև փոքր և միջին ջերմատնային տնտեսությունների ներդրման և զարգացման ծրագիրը։ Ծրագրի արդյունքները ամփոփելուց հետո պարտադրվեց, որ նաև կարիք կա, որպեսզի խոշոր ջերմատներին աջակցության տրամադրման գործիք ունենանք։ Ստացված վարկի շրջանակում գործնեության առաջին տարում հնարավոր է ձեռք բերել նաև շրջանառու միջոցներ, մասնավորապես հունք, պարարտանյութ, սերմ, տնկանյութ և այլ նյութեր։ Ակնկալվում է մոտ 35 հեկտար ընդհանուր մակերեսով ժամանակակից ջերմատների կառուցում։ Այս պահին արդեն առկա է շուրջ 15 հեկտարի հաստատված հայտ։ Ծրագիրը կիրականացվի մինչև 2026 թվականը և կընդգրկի Հայաստանի բոլոր մարզերը։ Բրյուր Մկրտչյան, Էդգար Դավթյան, Լուրեր։